իրենց մեղքը գցում են, օրինակ այս դեպքում Շուշանի վրա։ Եթե դու այդքան հայրենասեր ես, ուզում ես կրվես, քո համար ի՞նչ տարբերություն Շուշանի որդին գնացել է, թե չի գնացել, կամ ինձ որդին գնա, ես գնում եմ, թե չեմ գնում։ Եթե դու այդքան հայրենասեր մարդ ես, ուզում ես գնաս կրվես, խի ես դու քո չարած մեղքը գցում Շուշանի վրա, որ մի հատ այդ ամբողջը գնա կենտրոնանա Շուշանի վրա, դու մոռացես։ Ես նույն իմ օգնությունների ժամանակ եմ ասում, նայ, պետք է ապրի Շուշանի։ Ես մտածում եմ, երբ որ բարեգործություններ անում ենք, օրինակ նույն սեպտեմբերի 19-ին, երբ որ հավաքում էին, ես հասկանում եմ, չէ՞, հրաջ, ես այդ մի մարդն էի ընդամենը, որը որ ուղղակի հավաքում էր, ես չէի, այո, ես չի էլի, որ որտեվ մեկ-մեկ որ ասում են, վայ, ձեր բարի գործերը, ես ասում, ժողովուրդ, հասկանում եք, չէ՞, գիտակցեք, ուզում եմ իսկապես դասել, հայ ազգն արա, հայ ազգի են լավագույն սերուցքը, ինչի եմ տենց ասում, որտեվ վստահ եմ այդ ֆեյքերը, այդ գրողները կյանքում ոչ մի, ես միշտ իրանց անվանում եմ, այն իմ վատ պրիչոս կա, միշտ իրանց անվանում, ասում, Ձիվանի վրա, փորը ասենց մայքի տակից քորող իդիոտ, որտեվ դու չես կարա, երբ որ քո երկիրը ճկնաժամային վատ վիճակում է, նստես ու քննարկես Անայի Սարդայանի պրիչոս կան, ասում, լավ, աղջիկը չի կարում սանրվի նոր եթեր մտնի։